Երկրի մայրօրենքը փոխվեց, դրա տրամաբանական շարունակությունը եղավ ընդրական օրենսգրքի նոր նախագծի կազմում։ Նախագիծը արդեն տևական ժամանակ քննարկման փուլում է։ Վերացնում ենք մեծամասնական ընդրակարգը և համամասնական ընդրակարգով են տեղի ունենում ընտրությունները։ Բայց որպեսի մեր մարզերը, տարածքները դուրս չմնան և որպեսի հետագայում 17 թվականին ազգային ժողովը չլինի միայն Երևանյան ազգային ժողով, Երևանյան պարլամենտ, ընտրական օրենսգրքի նախագծի հեղինակները որոշեցին, որ կուսակցության ցուցակներից բացի, այսինքն կուսակցության անուններից բացի, յուրաքանչյուր կուսակցություն իր տարածքում, այսինքն բոլոր տարածքներում պիտի ունենա իր համար ընդունելի քաղաքական գործիչների մի ցուցակ, որոնք կընդրվեն տվյալ տարածքից, ասենք Շիրակի մարզի այս կամ այն ընտրատարածքից, Լոռու մարզի այս կամ այն ընտրատարածքից եւ այլն։ Սա ինձ համար շատ կարեւոր է, որովհետեւ այսօրվա պարլամենտում նույնպես շատ զգալի է, որ մարզերի խնդիրների մասին հիմնականում բարձրացնում են մարզերի հետ անմիջականորեն կապ ունեցող, մարզերում ծնված կամ մարզերում ապրող պատգամավորները։ Մեծամասնականից համամասնականի անցումը իրարամերժ կարծիքների ու քննարկումների տեղիք է տվել, բանն այն է, որ ընդդիմադիր կողմը որոշակի վերապահումով է մոտենում փոփոխությանը։ Մեր ընդդիմադիր որոշ գործընկերներ այստեղ մեղադրանք են հնչեցնում, որ դա նույն մեծամասնական ընտրակարգն է։ Ամբողջովին հերքում եմ սա, որովհետև սա իրականության հետ բացարձակ կապ չունի։ Որովհետև երբ որ դուք գնաք ընտրությունների 17 թվականին, դուք կընտրեք կուսակցությունը։ Դուք կընտրեք կուսակցությունը, որին որ կուսակցությանը որ ընտրում եք։ Եվ եթե այդ թերթիկի հետևի մասում գրված անունից որևէ մեկին չուզեք ընտրել, դուք ազատ եք, դուք պարտավոր չեք ընտրել։ Այսինքն, եթե դուք չեք ուզում, այսպես ասած, չակերտավոր մեծամասնականին մասնակցել, որը իրականում մեծամասնական չի, դուք պարտավոր չեք անձին ընտրել։ Դուք կընտրեք այն կուսակցությանը, որին որ դուք ուզում եք ընտրել։ Սա իսկապես 100%-անոց համամասնական ընտրակարգ է։ Մյուս կարևոր առանձնահատկությունը, ընտրություններին ստորագրված ցուցակները պաշտոնապես չեն հրապարակվի։ Սա ընդդիմադիր դաշտի համար անթույլատրելի է։ Հակառակողմն էլ իր արդարացումն ունի։ Ցանկացած վստահված անձ իր ընտրական տեղամասում կարող է պահանջել և ստանալ ընտրական ցուցակները, ծանոթանալ դրանց, քաղվածքներ անել ու ներկայացնել իր բողոքը։ Ցուցակները հրապարակվում են նախքան ընտրությունները, դուք տեսնում եք, դա նույնպես լինելու է, բոլոր ընտրատեղամասերում լինելու են ընտրողների անունները, և մենք գնացել ենք ընդառաջ, այսինքն նախագծի հեղինակները ընդառաջ են գնացել ընդդիմադիր պատգամավորների առաջարկներին, և ոչ թե հրապարակվելու են ընտրություններից հետո անուն ազգանունները, այլ համարները։ Այսինքն այդ համարով, եթե դու բացես այդ համարը, կտեսնես, թե այդ համարի դիմաց որ անուն ազգանունն է գրված, այսինքն հետո ընտրություններից հետո ստուգման հնարավորությունը դարձյալ տրված է, բայց թե ինչու անուն ազգանունները չեն հրապարակում, դա գրեթե նույն բանն է, պարզապես չի գրվում Մարգարիտ Եսայան, գրվում է այն համարը, որի տակ ես քվեարկել եմ, պարզ է, չէ՞, ասենք 37 համարի տակ եմ քվեարկել, 37 համարը հեշտորեն ցանկացողները կարող են բացել և տեսնել, թե ում անունն է այդտեղ գրված։ Ընտրական գործընթացում սահմանափակված է նաև լրագրողների ու դիտորդների գործունեությունը։ Նոր ընտրական օրենսգրքի նախագծի 65-րդ հոդվածում լրագրողների և դիտորդների հետ կապված սահմանափակումները ներկայացված են։ Փոփոխություններ արվել են։ Առաջիններից մեկը, որ սրա դեմ խոսել եմ, ես եմ եղել նաև, այսպես իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ, նաև մասնագիտությամբ լրագրող, դա իհարկե ամենաանհաջող կետերից մեկն է, և այստեղ փոփոխություններ արված են։ Թիվը փոխվում է, վերջնական, այսինքն դա ավելի կմեծանա այս թիվը, վերջնական կլինի արդեն, երբ որ երկրորդ ընթերցման կներկայացնեն նախագիծը, և դիտորդների, և լրագրողների մասնակցության ներկայության թիվը վստահաբար կփոխվի, որովհետև որպես բազմաթիվ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում եղած բոլոր ընտրությունների լուսաբանած լրագրող, բացի 12 թվից, երբ որ ես էի արդեն թեկնածու, ուզում եմ վստահեցնել, որ լրագրողների ներկայությունը ձգում է բոլոր կողմերին, և հանձնաժողովների անդամներին, և դիտորդներին, և վստահված անձանց, լրագրողները, լրատվամիջոցները այն կարևոր օղակն են ընտրական պրոցեսի ընթացքում, որ շատ ավելի ազդեցիկ են, քան այս կամ այն վստահված անձը կամ դիտորդը։ Կարևոր է, որ լրատվամիջոցները իսկապես ներկա լինեն և օբյեկտիվ լուսաբանեն ամբողջ գործընթացը։ Արդյոք բավարար չափով իրազեկում եղավ հանրության շրջանում։ Ընտրական նախագծի վերաբերյալ Լևոն Զուրաբյանի նախաձեռնած 4+4+4 ֆորմատը, որը ենթադրում էր 4 իշխանական, 4 ընդդիմադիր և 4 քաղաքասարակության ներկայացուցիչների մասնակցություն, վերածվեց 3+6 ֆորմատի քննարկումը, սակայն ի վերջո ձախողվեց։ Ընտրական նոր օրենսգիրքը արդեն ընդունման փուլում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, արժանացրել է հավանության ու ուղարկել ազգային ժողով։ Thank you.